Դոկուսակցություն Բաղդասարյան Լևոն։ Դուք այսօր վերջնական որոշեցիք, որ պիտի մասնակցեք ընտրություններին։ Մենք նախկինում եւս որոշել ենք, առավել եւս օրենքի ուժով հրավիրել ենք համաժողով։ Ուղղակի այսօր տեղեկացանք, որ օգտահաշիվ բացելու համար այսօր եք դիմել, դրա համար ենք ասում։ Օրենքը նախատեսում էր կոնկրետ ժամկետում դիմել ենք։ Ով է ձեր վարչապետի տեխնացում։ Մեր վարչապետի տեխնացում պարոն Ղուկասյանը հրապարակային հայտարարել ենք։ Ցուցակը քանի անձից է բաղկացած ձեր տեխնացումը։ 90+։ Եվ ինչ ակնկալիքներ ունեք, ձեր շանսերը ինչպես է գնահատում։ Դրա հետ կապված մենք նախկինում բարձրաձայնել ենք, մեր նպատակը նա չի, որ տեղերը վերցնենք, մեր նպատակը նա է, որպեսզի օրենքի դիկտատորայի ուժով ստեղծենք արժանապատիվ Հայաստան եւ արժանապատիվ քաղաքացի։ Նաեւ իմ կողքը նաեւ պարոն Վարդանյանն է։ Եթե այլ լրացուցիչ հարցեր կա, խնդրեմ։ Համահայկական ճակատ կուսակցության նախագահ։ Մեզ մի հարց է հետաքրքիր ներողություն։ Եթե օրինակ անցնեք խորհրդարան, ձեր վարչապետի տեխնացում Վարդան Ղուկասյանը գալու է Հայաստան, ինչպես է լինելու այդ փուլը արդեն երբ որ անցնեք։ Դրա մասին բարձրաձայնվել է պարոն Ղուկասյանը իրավունքի ուժով իրավունք ունի ընդգրկվելու պատգամավորների ցուցակում, ինչը որ արվել է, իրավունքի ուժով կարող լինել վարչապետ։ Ավելի մանրամասն ասեմ, Հայաստանում նման նախադեպերը բազմաթիվ են եղել, ինչպես երկրորդ նախագահի դեպքում, այնպես չորրորդ նախագահի դեպքում պարոն Սարգսյանի։ Թերևս այսքանը։ Պարոն Բաղդասարյան, եթե իհարկե գաղտնիք չէ, գոնե առաջի 10-ին ցուցակի կներկայացնեք։ Այս բան կդժվարանամ ինչի, որովհետև ցուցակը ձեռքի չի։ Առաջի համարը ես ներկայացրեցի։ Մենք կհրապարակենք նաև ցուցակը սիրով։ Որ ուժերի հետ համագործակցություն եք դուք հնարավոր համարում հետընտրական շրջանում, եթե նման հարց առաջանա, որ ուժերին կմիանաք։ Դրա մասին եւս հայտարարել ենք, մենք կարծում ենք, վստահ ենք եւ իմպերատիվ արձանագրում ենք, որ բացառապես միասնական ուժերով է հնարավոր ստեղծել արժանապատիվ Հայաստան, վերապահում ունենք նախկինների եւ ներկաների։ Ինչի նախկինների եւ ներկաների, որովհետեւ քանի վերջիներս չեն գիտակցել իրենց մեղքը հրապարակային չեն բարձրաձայնել, չեն ապաշխարել եւ օրենքով սահմանված կարգով չեն պատասխանատվության ենթարկվել, լավ իմաստով եմ ասում, մենք նրանց հետ գնալու չենք տեսնում, իսկ դրանից հետո եթե իրականում դա տեղի ունենա, բոլորը մեր եղբայրներ եւ քույրերն են։ Պարոն Վարդանյան, որքանով եք դուք որպես կուսակցության նախագահ հավանական համարում գործող իշխանությունների հեռացումը։ Դա տեսեք ոնց է կատարվելու, դա ժողովրդի գիտակցության ներքո է կատարվելու, որովհետև մենք ապրում ենք ազատ անկախ պետությունում, ժողովուրդը պետք է հասկանա, որ այս 8 տարիներում իրանց ստելով, սուտ կերակրելով, ինչ-որ խնդիրներ ստեղծելով, արեցին այն ամենը, ինչը որ պետքա չանեին։ Ես եւս մեկ անգամ ասել եմ, որ 21 թվականի ընտրական ցուցակներում քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրից ոչ մեկ լավ ծրագիր չէր գրել, բայց այս մարդիկ գրեցին մի բան, արեցին այլ բան։ Հիմա դա պետք է հասկանա ժողովուրդը եւ մենք վստահում ենք մեր ժողովրդին։ Պարոն Վարդանյան, իսկ հավանական եք համարում, որ երբ որ Վարդան Ղուկասյանը ընտրվի վարչապետ, Արշակ Կարապետյանը կժամանի Հայաստան։ Ես հնարավոր եմ համարում ոչ թե մենակ Վարդան Ղուկասյանը, այլ այս իշխանությունը երբ որ հրաժարական տա, երբ որ ինչ-որ մի ազգանվեր ուժ գա, Արշակ Կարապետյանը կվերադառնա, որովհետև Արշակ Կարապետյանի հետախուզումը դուք բազմիցս մենք ասել ենք ձեզ, շինծու գործերով մեղադրանք է, որը որ կազմել է այս իշխանությունը։ Եվ համահայկական ճակատ կուսակցությունը ինչու է պահանջում 44-օրյա պատերազմի հանգամանքների լուսաբանումը, որովհետև նույն այս ռեժիմները նախկին եւ ներկա հրարեցին Հայաստանի դեմ, սանձազերծեցին պատերազմ, իրանց մասնակցության եղավ այդ ամենը, այսօր իրանք ուրախ զվարթ անում են էլի քարոզարշավ, էլի խափում են ուժերին։